Հարգելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, բարև ձեզ, պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական գլխավոր շտաբը այսօր բարոյաբար ուղիղ եթերով իրազեկելու է ձեզ ներընտրական, ներքաղաքական տարբեր դրսևորումների մասին, ինչպես գիտեք, վաղ առավոտից մեր ներկայացուցիչները բոլոր տեղամասերում զբաղված են իրենց աշխատանքով, ինչի և խոչընդոտվում է, նպատակային խոչընդոտվում է գործող վարչակազմի կողմից. Վերջին մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում բազմաթիվ հայտարարություններ ենք տարածել, բազմաթիվ հրապարակումներ ենք արել առայն, որ մեր շտաբի ներկայացուցիչները, մեր թեկնածուները հետապնդվում են, ձերբակալվում են անօրինական, հետախուզվում են նրանց բնակարանները, հետախուզվում են նրանց շտաբերը, մեծամասամբ առանց նույնիսկ որևէ փաստաթղթի, և այս ամենը սրվել է կապիտուլյանտի մոտ վերջին երկու օրերի ընթացքում, երեք մասնավորապես, և այսօր առավոտվանից։ Հիմա ձեր ուշադրություն ուզեմ հրավիրել մի քանի կարևոր ուղղության վրա։ Ուրեմն լայնածավալ տեռոր է իրականացվում հիմնականում թեկնածուների վրա այսօր առավոտվանից և մեր շտաբի ներկայացուցիչների վրա, և սրա նպատակը միանշանակ մեկն է՝ խոչընդոտել մեր շտաբի կողմից տարվող աշխատանքներին և պարալիզացնել դրանք։ Երկրորդը, ինչի վրա ուզում հրավիրել ձեր ուշադրությունը, վարչական լծակի լկտի և անբարտավան կիրառումն է, մասնավորապես զինվորականների կողմից, մասնավորապես մամուլը հեղեղված է, եթե դիտել եք, եթե ոչ, ես կասեմ 34-10 տեղամասում, 34-3 տեղամասում, 34-13 տեղամասում, հեղեղված է մամուլը տեսանյութերով, և մենք ամեն ժամյա ռեժիմով ստանում ենք տեղեկություններ, որ որոշ խամաճիկային և ծառայամիտ աֆիցերներ շարում են զորքը և հրահանգում են տեղամաս մտնելուց առաջ, որպեսզի գնան և քվյարկեն կապիտուլյանտ իշխանություններին։ Սրա վրա ևս հրավիրում եմ բոլորի ուշադրությունը։ Երրորդ ուղղությունը, որի մասին ուզեմ խոսել, մարզերում պատգամավորները, մարզպետները կանգնում են ընտրատեղամասերի դիմաց, այդպիսով փորձելով վախացնել, սպառնալ, հրահանգավորել, ուղորդել քաղաքացիներին։ Սա թերևս ամենաընդգծվածը հայտնի պատգամավորների կողմից է և մասնավորապես հայտնի անձանցից մեկի կողմից, ես հիմա տեղամասը նշեմ, 20/21 տեղամասում ճամբարակում կապիտուլյանտի հայտնի մտերիմը Հայկ Սարգսյան անուն ազգանվան տակ, որն ավելի հայտնի է որպես Շիշ բռնող մականվամբ, այդտեղ բռնաճնշումներ է իրականացնում։ Քվեաթերթիկների մասով, ինչպես տեսել եք, այնպես ևս մեկ անգամ մենք ընդգծենք, որ հիմնականում պատիվ ունեմ Դաշինքի քվեաթերթիկները, համար 6 քվեաթերթիկները խոտանված են և փորձում են ամենը գցել տպագրական տների վրա, ներողություն եմ խնդրում, և ասել, որ դա տպագրական սխալմունք է եղե, վրիպակ է եղե, խոտան է, բայց հիմնականում դրանք ընդիմադիր քվեաթերթիկների վրա են, և մասնավորապես պատիվ ունեմ Դաշինքի քվեաթերթիկների վրա։ Մենք նոր ստացանք նաև տեղեկություն, որ Աբովյան 29/20 ընտրատեղամասի դիմաց հայտնաբերել են կնոջ, նկատել են կնոջ, ով իր ձեռքում ունեցել է ծրար, որի ներսում դրված է եղել համար 3 քվեաթերթիկը, այսինքն կրկին կապիտուլյանտի քվեաթերթիկը, և սա խոսում է նրա մասին, որ կապիտուլյանտը, ինչպես և մենք նախորոք արդեն իսկ պատկերացնում ենք, բոլոր հնարավոր միջոցներն օգտագործում է, այդ թվում նաև կարուսել, այդ թվում նաև լցոնումներ և այլն։ Տեսել ենք նաև Երևանից տեսանյութեր քվեատուփերի վրա անցքեր արված, որտեղից նաև պատրաստում են խցկել քվեաթերթիկները։ Ներողություն եմ խնդրում։ Արարատի նոր կյանք գյուղում, որտեղ հայտնի կոկորդի լոսագետն է բնակում, նախկին գյուղապետը,
այնտեղ եւս իրականացվում են ճնշումներ եւ մասնավորապես մեր վստահված անձանց վրա, այնտեղ մի որոշ ժամանակ առաջ, մոտավոր երևի 20 րոպե կես ժամ առաջ, քաշքշոց են հրահրել եւ եզդիական համայնքից իմ քայլի պատգամավոր Բարխուդարյան, Բարխուդյան, ներոցնեմ խնդրում, հստակ չեմ հիշում նրանց որևէ մեկի ազգանունը, քաշքշոց են հրավիրել Կոկորդիլոսը եւ այդ պատգամավորը, որի արդյունքում ոստիկանությունը բերման է ենթարկել մեր վստահված անձին, պատիվ ունեմ Դաշինքի վստահված անձին, եւ այստեղ մի կոչ եմ ուզում անել ոստիկանությանը, իրավական համակարգին, իրավապահ համակարգին, որ ցանկացած հանցագործության սատարում կամ կոծկում եւս հանցագործություն է եւ վաղը եւս մենք ապրելու ենք բոլորս միասին այս երկրում։ Խնդրում եմ մի դիմեք նման ստոր եւ լկտի քայլերի։ Կոչ եմ ուզում անել նաեւ այն հանձնաժողովի անդամներին, այն երկու ազգային ժողովի խմբակցության կողմից ներկայացված հանձնաժողովի անդամներին, ինչպես գիտեք, պատիվ ունեմ Դաշինքը, ինչպես նաև շատ ընդդիմադիր ուժեր, իրական ընդդիմադիր ուժեր այսօր հնարավորություն չունեն եւ ներկայացված չեն հանձնաժողովներում, արտախորհրդարանական ուժեր են, բայց կոչ եմ անում իրենց ընդդիմություն համարող երկու խմբակցությունների ղեկավարներին, երկու քաղաքական ուժերի ղեկավարներին, զգոն լինել մասնավորապես հանձնաժողովների հարցում, որովհետև մեր վստահված անձանց, ինչպես ասի, քաշքշուկ է հրահրվում եւ դուրս են բերվում, որևէ բան չի ներվելու, մենք հետևողական ենք, մեր բոլոր շտաբերն աշխատում են, մենք ամբողջապես ինֆորմացիաներ ստանում ենք, տիրապետում ենք եւ հատ առ հատ գնալու ենք։ Իդեպ ես առավոտյան նաեւ լուր կարդացի, որ աննախադեպ ընտրակեղծ արարություններ է արվում եւ որ դատախազություն արդեն իսկ այս ժամիդրությամբ ներկայացված է առերևույթ հանցագործության շուրջ 400 դեպք, իսկ սա աննախադեպ է, եւս մեկ անգամ եմ կրկնում։ Զգոն եղեք, սա վերաբերվում է նաեւ բոլոր քաղաքական ուժերին, դիտորդներին եւ միջազգային կազմակերպության ուշադրությունը հրավիրում ենք մեր կողմից մատնանշված փաստերի վրա եւ խնդրում ենք լինել հետեւողական քաղաքացիների, խնդրում ենք պահպանել հանգստություն, գնալ քվեարկության, պատվով կատարել ընտրություն եւ դուրս գալ։ Ինչպես նշեցի, պատիվ ունեմ կենտրոնական շտաբը անդադ լինելու է on-line ռեժիմում, մենք պարբերաբար ձեզ տեղեկացնելու ենք թե խախտումների մասին, թե լծակների կիրառման մասին եւ թե ընտրակեղծ արարությունների մասին։ Հարցեր։ Մտաբերեք նման դեպք, որ երկրի առաջին դեմքի քվեարկության վայրը նախորոք լրատվականներին հայտնված չլինի եւ ձեր կարծիքով որն է պատճառը, որովհետեւ օրինակ մենք զանգել հետաքրքրվել ենք, թե որտեղ է քվեարկելու, ասել ենք հարաբերակեն, կհարաբերակեն, մինչեւ վերջին պահը տեղակ չենք եղել։ Խոսքը կապիտուլանտի մասին է։ Խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Այո, նման դեպք երբևէ չեմ նկատել եւ անձնապես ես, որովհետեւ շուրջ 12-13 տարի է մասնակցում եմ բոլոր ընտրական պրոցեսներին, նման դեպ երբևէ չի գրանցվել եւ սա թերևս խոսում է Նիկոլ Փաշինյանի խրխրոցի մասին, սա խոսում է նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը առհասարակ վախենում է փողոց դուրս գալ, վախենում է նույնիսկ լրագրողներից, էլ չեմ խոսում քաղաքացիների մասին, եւ դա այո արված է նպատակային։ Դուք որպես պատիվ ունեմի պատգամավորի թեկնածու, ինչ գնահատական կտակ Երևանից տեղի ունեցողին, ձեր խմբակցությանները, ձեր կուսակցության ներկայացուցիչներ, Դաշինքի ներկայացուցիչներ ձերբակալվեցին, նաև ձերբակալվեց Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ, որն այսօր առավոտյան ազատ արձակվեց, սա ինչ է նշանակում սա։ Դա միանշանակ դատապարտելի է խստագույնս, ինչ գնահատական կարելի է տալ նման լկտի պահվածքին, եւ այո, հիմնական թիրախում ուզում եմ ընդգծել, որ օրեր շարունակ եղել է բացառապես պատիվ ունեմ Դաշինքը, եւ Երևանից եւ այսօր առավոտյան մենք նկատում ենք նաեւ, որ որոշ խախտումներ են փորձում, ճակերտների մեջ ասված խախտումներ փորձում են հայտնաբերել Հայաստան Դաշինքի հետ կապված, բայց որ պատիվ ունեմ Դաշինքի հանդեպ ընդգծված թիրախավորում կա, սա հստակ է։ Դա դատապարտելի է, բայց դա գալիս է ապացուցելու եւս այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանը վախենում է ուժեղ եւ իրական ընդդիմադիր ուժերից։ Դա թերևս դրանով է միայն պայմանավորված։ Շնորհակալություն, մենք կապի մեջ կլինենք։